Ինստում առաջիկայում Հայաստանի Հանրապետության պատասխանատուները կտան հիմնավոր պատասխաններ այս հարցերի շուրջ։ Շատ է խոսվում այն մասին, որ Արցախի Հանրապետության բյուջեն դատարկ է, որ մինչև ձեր պաշտոնավարումը ամեն ինչ բաժանված էր, պետական գույք, մասնավորապես մեքենաներ են սեփական աշնորվել, սեփական տարածքներ են վաճառվել պետությանը։ Ըստ տարածվող խոսակցությունների, անգամ փաստաթղթերը վարվել են այդ ամենը քողարկելու, հետագայում պատասխանատվությունից խուսափելու համար։ Ինչ բացատրությունն եք այս ամենին։ Ինչ վերաբերվում է բյուջեն դատարկ լինելուն, մեր գանձապետական ծրագիրը այնպիսին է, որ ցանկացած փոխանցումներ, ցանկացած գործարքներ, որ իրականացվում է այդ ծրագրերի միջոցով, որը չի համապատասխանում մեր օրենսդրությանը, չի կարող իրականացվել։ Նաև տեղյակ եմ այն հայտարություններին, որոնք հնչում են նաև մեր քաղաքացիներից, ես կխնդրեի նաև Հայաստանի Հանրապետության ուժային կառույցների և համապատասխան մարմիններին նրանք ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում և զբաղվել դրանով և պարզել իրողությունը։ Ինչ վերաբերվում է, որ մենք գումարներ էինք բաժանում, տներ էինք գնում, մեքենաներ էինք նվիրում, դա կեղծ է, չի համապատասխանում իրականությանը։ Իմ ընտրվելուց հետո որևիցե մեկին մենք վարկ չենք տվել, որևիցե բնակարան չենք գնել, որևիցե մեքենաներ մենք չենք նվիրել։ Չէ, մինչև ձեր պաշտոնավարումը։ Մինչև իմ պաշտոնավարումը, ճիշտ ասած, կատարվածի վերաբերյալ ես չեմ հասցրել ծանոթանալ, որովհետև մենք ես ունեցել եմ շատ կարճ ժամանակահատված եւ ես դուք պետական նախարար եք եւ մինչ այդ էլ բավականին բարձր պաշտոններ եք զբաղեցնում, բնականաբար տեղյակ եք երկրում տիրող իրավիճակին։ Տեղյակ եմ երկրում տիրող իրավիճակին։ Խոսակցություններին նաեւ։ Այո։ Տեղյակ եմ, իհարկե, ուղղակի նաեւ որպես պետնախարար ես կարճ ժամկետով եմ պաշտոնավարել եւ հիմնականում զբաղված ենք բնակչության հումանիտար իրավիճակը թեթևացնելու ուղղությամբ։ Մենք պարզապես չունեինք սովորական հաց եւ այդ ալյուրի պաշարները ձեռք բերելու ուղղությամբ մեծ աշխատանք էր իրականացում եւ ընդհանրապես սննդով ապահովելու համար մեր բնակչությանը։ Ինչ վերաբերվում է այդ գործարքներին, եթե դրանց մեջ կան ֆինանսական խախտումներ կամ ընդհանրապես հանցակազմ է պարունակում այդ գործընթացները, ես կխնդրեի համապատասխան հաղորդագրություն և պատրաստ եմ ինքս էլ դրա մասին համապատասխան հաղորդագրություն տալ և տալ հնարություն իրավապահ մարմինները դրանով զբաղվեն և պարզեն բոլոր իրողությունը։ Ինչ վերաբերվում է նաև այն հարցադրմանը, որ փաստաթղթեր են վարվել և ոչնչացվել են հետքերը, դա իրականությանը ևս չի համապատասխանում։ Մենք ունենք էլեկտրոնային բոլոր կրիչները և ծրագրերը, որոնք պահպանում են բոլոր այն անձանց տվյալները, ովքեր օգտվել են հիմնադրամներից, այլ վարկային կազմակերպություններից և բոլոր պարտավորությունների վերաբերյալ մենք ունենք տեղեկություններ։ Ինձ թվում է, այդ խոսակցությունները տարածվում են այն պատճառով, որ և զինվորական ծառայությունում գտնվող մարդիկ և շատ այլ հիմնարկների աշխատողներ, երբ դիմում են համապատասխան կառույցներին Հայաստանում կամ երբ դիմում են մեր պաշտոնյաներին, չեն կարողանում իրենց փաստաթղթերը վերականգնել և նրանց պարզապես ասում են, որ չկա ինֆորմացիա։ Իսկապես այդպես է, ինֆորմացիա չկա, նրանք չեն կարող վերականգնել իրենց աշխատանքային գրքույկները, իրենց զինվորական գրքույկները։ Բոլոր այդ գործընթացները մեր կողմից քննարկվում է Հայաստանի Հանրապետության համապատասխան կառույցների հետ։ Իհարկե կա հնարավորություն և մենք բոլոր մեր ծրագրերը և ունեցած էլեկտրոնային բոլոր կրիչները տեղափոխել և հատկացնելու Հայաստանի Հանրապետության միգրացիայի ծառայությանը և իմ նշած կենտրոնների միջոցով, այդ թվում նաև դրան գործում են մարզերում,
մեր բնակչությունը կարող են դիմել այդ հարցերով եւ ստանալ համապատասխան պատասխաններ։ Այդ գործընթացները հնարավոր են եւ առաջիկան պետք է կազմակերպեն։ Եթե պետական ապարատի աշխատողները գոնե վերջին աշխատավարձի հույս ունեն, ապա ինչ պիտի անեն նրանք, ովքեր բլոկադայի ընթացքում կորցրել են իրենց եկամտի աղբյուրը։ Ինչքան կարող են շարունակվել աջակցության ծրագրերը։